terrorist, ապա ով է ազգային հերոս? Մանդելա? Սեյրան? Ով է այդ ազգային հերոս? Սա առաջին է, երկրորդը ինչ վերաբերում է իմ բնակական ինքնասպանության մեջ։ Իմ ընտանիքի 37 թվականով մենք պետք է օբյեկտիվ գնահատենք պատմությունը, չէ՞, ամբողջի հացքի մեջ, որտեղ վերջի վերջո սասնացարերը գոյացել են որոշակի ժամանակի ընթացքի սա հետևանքի, այսինքն նման ռադիկալ քայլերի դիմելու իրենց որոշումը ձևավորվել է երկար տարիների ընթացքում մեր աչքի առաջ։ Ինչ վերաբերում է գնահատականներին, չեմ կարծում, որ որևէ մեկը իզորվի այսօր գնահատել և որակավորել սասնածառերին, որովհետև սասնածառերին կորակավորի ժամանակը և մեր նորագույն պատմությունը վերջիվերջո կտա ճիշտ և արդար և ազգի գնահատականը այս օրերին, որի մեջ ենք այսօր հիմա բոլորս և որը փորձում ենք ապրել, հասկանալով ինչ է կատարվում։ Միացյալ Նահանգների սահմանադրության մեջ զենք գրելու իրավունքը պատճառաբանված է և արդարացված է, ոչ թե նրանով, որ յուրաքանչյուր անհատ իրավունք ունի իր ազատությունը և իր անվտանգությունը ապահովել սեփական զենքով, այլ հստակ գրված է, որ Միացյալ Նահանգների քաղաքացին իրավունք ունի ապստամբվելու սեփական կառավարության դեմ և դրանով էլ պայմանավորված է իր իրավունքը զենք գրելու։ Մեր սահմանադրության մեջ նման խս չկա, բացակայում է։ Մեր սահմանադրությունը այլ որակների մեջ է և այլ որակական դրսևորումների մեջ է։ Սա առաջին մեջ բերում, երկրորդ մեջ բերում, ես կանեմ ռուսերեն, որովհետև հայկական տեքստի այս տարբերակը չեմ գտել, չեմ ուզում աղավաղել որևէ մի կետ։ Практики полицейского государства направлены против своих граждан. Наблюдение, разгон собраний, контроль за новостями, избиения, пытки, ложные аресты, массовые аресты, фальсифицированные обвинения, показательные суды, убийства, отмена гражданских прав и свобод, положение Конституции и законов под предлогом противодействия терроризму. СА ոստիկանական պետության ժեներյան կոնֆերանսի 1987 թվականի ժեներյան կոնֆերանսի որակումն է, այսինքն ինչ է ոստիկանական պետությունը, բնութագիր այդ ոստիկանական պետության։ Եվ հիմա փորձեք որևէ թեզը այս շարքից, թեզերից հետքել, և մենք որոշ հասկանում ենք, որ այս սերին սա մեր իրականության նկարագիրն է։ Ինչպես ստացվեց, որ 25 տարի առաջ մենք բոլորս մտանք ես ամեն ինչի մեջ, ակնկալելով ազատ և անկախ հայրենիք, և այսօր 25 տարի առաջ մենք կարդում ենք այս բնութագրությունը և հասկանում ենք, որ սա մեր մասին է։ Այն, որ երկրի ղեկավարությունը բացակայում է, այն, որ պարլամենտը չկա, այսինքն պարլամենտից երկու երես փոխան է ընդամենը ժողովրդի հետ, իրականությունը ուղղորդվում է ոստիկանության գործողություններով, իսկ ոստիկանը դա հրամանի մարդ է, այսինքն հրամանը տրված է կրակել, կրակում է, հրամանը տրված է ծեծել, ծեծում է, հրամանը տրված է մեր վարվել, քաղաքավարի վարվել, այդպես էլ կվարվի, յուրաքանչյուր սմենապոխի ժամանակ արվում է ինստրուկտաժ, ուրեմն, եթե այն ինչի մասին, որ մենք խոսում ենք և տեսնում ենք, ականատես ենք և մասնակից լինելով և ինտերնետում եղած նյութերից պետք է եզրակացնենք, որ այս ամենը, ինչ-որ մեկը ծրագրավորում է, այսինքն ոստիկանության գործողությունները ծրագրավորված գործողությունները։ Որդև եթե չկա այդ պարետային ժամը և եթե հատուկ կարկավիճակ հայտարարված չէ, ոչ ոք իրավունք չունի սահմանափակել իմ տեղափոխվելու, իրավունքը իմ կարծիքը ազատ հայտնելու և իմ հանրային դրսևորումների իրավունքը, այսինքն միտինգ